Երբ որ մենք մտել ենք մարտի դաշտ մեր ջոկատով, այսպես կոչված միֆ յամշա ջոկատը միշտ դիմել է փախուստի։ Նա պաստակի նման դեմներովս վազելուց է գեղե։ Մեզ հրավիրել են ջերմուկ, որպեսի ջերմուկի զորամասի հետ անցկացնենք ծառայություն, անձամբ մեր շտաբա եկե ջերմուկի զորամասի կամբատը իրանց հրամանատարի հրամանով։ Մեր հետ զրուցելուց հետո ես ասել եմ, որ կաջակցենք ձեզ, կգանք ձեր մոտ և միասին կանցկացնենք ծառայություն։ Ոչ, մի քանի օրվա բան եմ պատմում։ Ուրեմն կազմակերպել ենք բոլոր թղթերը տղաների, ինչ որ թազա օրենք ահել է, որ աշխարհազորայինի առանց պայմանագրի ոչ մեկ չի կարող դիրք բարձրանալ, դա աշխարհազորին է վերաբերվում։ Մենք այդ ամեն ինչը արել ենք, ինձ զանգահարել են, ասել են, որ կորպուսի հրամանատարը 5-րդ պաշտպանականի, ինչ որ ոմը գնդապետ Բադասյան, պետք է իմ հետ ծանոթանա, ասել եմ, խնդիր չկա, ավելի լավ, ուրախ եմ, ու գնացել ենք վայք, որ այնտեղ ծանոթանանք և արդեն հրամանով, որ մեր զորքը բարձրանա մարտական դիրքեր։ Զանգում եմ Բադասյանին, ներկայանում եմ ով եմ, և ինքա ինձ հայտնում է, որ ժամանակ չունի իմ հետ հանդիպելու և ցանկություն չունի, որ մեր զորքը բարձրանա մարտական դիրքեր, ու ինձ ուղղորդում է, որ ես գնամ մեր իջևանը պահեմ։ Ինձ ասում է, գնացեք, ձեր իջևանը պահեք։ Նախ ուզում եմ ասեմ, որ մեր իջևանը այսօր պահվում է, ու 38 տարի թուրքը ոչ չի դրել ու չի կարա դնի, ու իմ համար տարբերություն չկա։ Ջերմուկը պահեմ, թե իջևանը, ջերմուկն էլ է իմ հայրենիքը, իջևանն էլ է իմ հայրենիքը, ու ցանկացած սահման, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում, դա մեր հայրենիքն է։ Ես ուզում եմ կոչով ուղեմ մեր իշխանությանը, մենք փորձել ենք կապնվենք նախարարի հետ, որ այս հարցը պարզաբանենք, թե ինչն է պատճառը, որ Սև Քարեցի Սաքո ջոկատը պետք է պահի իջևանը, այլ ոչ թե ջերմուկը։ Նախարարությունից պատասխան ենք ստացել, որ անհնարին է նախարարին տենալը և նրա հետ բանակցել խոսել, ու որոշել ենք, որ մամուլի ասուլիսով հանդես գանք, բացատրենք ու ասենք ինչն է պատճառը, որ մենք մեռնելու իրավունք ունենք, հենց կռիվալում առաջինը, մենք ենք ասում այսօր պոստ պահելու իրավունք չունենք։ Եվ դրանից հետո տեսանք մեր գերագույն հրամանատարի ելույթ ազգային ժողովում, որ նա ինչ ասում, ասում է, որ թուրքը որդե ուզենա, մեր թշնամին, թուրքին թշնամինա, ու դա հավերժա, որ ուրդե ուզենա, կարագա կոլչկա խփի։ Ես քաղաքագետ չեմ, չեմ կարա քաղաքագետի լեզվով բացատրեմ, ես խոսում եմ ինձ, ինչ որ կամ, ես ռայոնի մարդ եմ, Իտավուշի մարզից եմ, բայց կապ չունի իմ համար հայրենիքը որտեղ է, ես Տավուշից կարամ եթե ջերմուկել կռվեմ, Մարտակերտել եմ կռվել, բոլոր որտեղ որ կռիվա եղա, ես ընդ եմ մասնակցել եմ, ինչ որ տարիքս արդեն թույլատրվել, որ կարողանամ կռիվներին մասնակցեմ։ Մենք ստացանք մեր հարցերի պատասխանը, այսինքն մեզ բանակ պետք չի։ Եթե մեզ այսօր թույլ չեն տալի բարձրանանք մարտական հենակետ, ոմն Բադասյանը որոշում, որ չունի մարտական ուղի, որքանով ես հետաքրքրվել եմ, այդ մարդը ինչ-որ թղթաբանության հետ կապված մարդ է եղել, իրան բերել նշանակել են 5-րդ պաշտպանական կորպուսի հրաման, ոչ խոստալու ռիթմ ունի, որ տակտիկա, մարդիկ մեզի բողոքում են, որ անհապաղ իրանց բերես մենք այա պետք անել, և իրանց կորպուսի հրամանատարը նման արտահայտություններով մեզի ճամփա դնում։ Բոլորին կոչ կանեմ, որ միանան այս գաղափարին, մեր երկիրը և մեր երկրի անվտանգությունը փրկելու համար։ Ես անցած ուղի ունեմ երկու պատերազմների, եղել եմ ապրելյան պատերազմին, եղել եմ 44 օրա պատերազմում, X զորամասում, շատ բաներ եմ տեսել, բայց որ իմ ընկերները արյուն են թափել, իմ ընկերները ընկեր են կորցրել, ու այսպիսի դրությամբ նա արտահայտություն է անում, որ որտեղ ուզենը թշնամին կարող է կոլուշկա խփել, դա մենք թույլ չենք տալու։ Չեն կարա թույլ տանք, այդքանը որ իրանց ուզածով ամեն, որտեղ պետք է կոլուշկեն խփեն, այդ ինչ արտահայտությունն է։
ես ուրիշ բան չունեմ ասելու, ես 5-ատ երեխա ունեմ ու բոլոր մեր զինակից ընկերների անունից էլ կարամ ասեմ դաժե, որ էտեղ չի ինելու, մնացածը թո իրանք որոշեն։